Երեխայի մեկ աչքով եմ տեսնում զգուշացմանը, ծնողները պետք է շտապ արձագանքեն ակնաբուժին դիմելով։ Հնարավոր է փոքրիկի մոտ առկա է ծույլ աչք, ամբլիոպիա։ Բնածին այդ հիվանդության ժամանակ աչքն ու ուղեղը չեն գործակցում։ Արդյունքում մեկ աչքում զարգանում է տեսողության նվազում։ Առաջի հայտ գալու պայմանը դա շլությունն է, երբ որ ծնողը նկատում է, որ մեկ աչքը շիլ է եւ արդեն դիմելով բժշկին հայտնաբերում է, որ մեկ աչքի հետ կապված կա տեսողական խնդիր։ Եվ ուղեղը անջատելով այդ վատ տեսնող աչքի առանց այն էլ վատ տեսողությունը կարողանում է աշխատացնել ակտիվ լավ մյուս աչքը։ Հիվանդությունը կարող է դրսևորվել նաև առանց շլության, կոչվում է գաղտնի ամբլիոպիա։ Ուստի խորհուրդ է տրվում 5-ից 7 տարեկանում կանխարգելիչ հետազոտություններ անցնել։ Եվ ունենք երրորդ տարբերակը, երբ որ երեխան սկսում է աճել եւ իր լավ տեսնող աչքը դառնում է կարճատես։ Սկսում է վատ տեսնել, որը ձեռքբերովի է եւ դպրոցական կարճատեսություն է։ Այդ դեպքում երեխան ընդհանրապես լավ չի տեսնում երկու աչքով, բայց դա գոնե թույլ է տալիս վատ աչքին ել ավելի չցուլանալ։ Ծույլ աչք ունենալու դեպքում երեխան պետք է մարզի չտեսնող աչքը։ Երկարատև մարզումները թույլ կտան մի քանի տոկոսով ավելացնել տեսողությունը, իսկ հետագայում արդեն վիրահատական միջամտությամբ մոտ 50% վերականգնել այդ աչքի աշխատանքը։ Դա երկարատև, այսպես համբերություն պահանջող ջանասիրաբար գործ է, քանի որ ծույլ աչքը ցանկալի է փոքր հասակում աշխատացնելու համար փակել լավ տեսնող աչքը։ Եվ երեխայի համար պատկերացնում եք ինչ տհաճ է, երբ որ ինքը տեսնող աչքը պիտի փակի ու վատ տեսնող աչքով անի վարժություններ, հատուկ ապարատային բուժումներ կամ թեկուզ տան պայմաններում որոշակի գործողություն։ Բժշկի խոսքով վաղ տարիքում հիվանդության ախտորոշումը բարելավում է բուժման արդյունքը։ Ես ձեզ բոլորիդ խորհուրդ կտամ ձեր բալիկին հենց հեռուստացույցի դիմաց անգամ մեկ աչքը փակեք, ասեք բալիկ ջան, երևում է նույն ձևով, ոնց որ մյուս աչքով։ Փակում եք մյուսը, արդեն հասկանում եք, խնդիր ունենք թե չէ։ Արամ Մարանդյան, Մհեր Կիրակոսյան, լուրեր։